Դեռ վաղ է ասել, թե Ադրբեջանը ինչ դիվիդենդներ շահեց Լապշինին ստանալով։ Ներքին քարոշչության առումով գուցե Ալիևը ձեռքբերում ունի։ Կարող է իր հասարակությանը համոզել, թե կարողացավ իրեն քննադատողին բերման ենթարկել ու պատժել, որ մյուսներն էլ վախենան։ Բայց քաղաքակիրթ աշխարհի միջազգային հանրության համար Ալիևի պահանջը և դրա բավարարումը խոսում են միայն ու միայն ազատ խոսքի լրացման սինդրոմի մասին։ Արևմուտքում ապրող մարդու համար ամեն ինչ շատ պարզ է։ Բլոգերը քննադատել է բռնապետի, որն իր բռնապետ ընկերոջը հանձնարարել է ձերբակալել հանդուգն բլոգերին և հանձնել իրեն։ Քաղաքակիրթ աշխարհի, Հայաստանի և Արցախի համար սա միջբռնապետական նվիրատվություն է։ Կալանք ազատ խոսքի վրա։ Ալեքսանդր Լուկաշենկոն չի էլ ժխտում, որ Եվրոպայի վերջին բռնապետն է։ Բայց եթե Ադրբեջանը դիտարկենք որպես Եվրոպայի նորահայտ արվարձան, կտեսնենք, որ Ալիևը կարող է վիճարկել իր գործընկերոջ դափնիները։ Դավիթ Սարգսյանը պատկայի նրա երկիմաստ փառքի և հակասականության մասին։ Հավատա, ես սա գնահատում եմ, ես կհատուցեմ։ Սա նոյեմբերին էր, Լուկաշենկոն ստանում է Հեյդար Ալիևի անվան բաղձալի մեդալը։ Երեկոն լի էր ցմահ իշխող երկու բռնապետների փոխադարձ գովասանքներով։ Սրան նախորդեցին ու հաջորդեցին հանդիպումներ, որոնք առաջին հայացքից քաղաքական ու տնտեսական լուրջ հարցեր քննարկելու լավ առիթ էին։ Իրականում երկու նախագահները որոշում էին մի բլոգերի ճակատագիրը։ Դուք միշտ կարող եք հույս դնել Բելարուսի վրա։ Բայց նույնիսկ ապրիլյան պատերազմին Լուկաշենկոյի դրսևորած հակադաշնակցային կեցվածքից հետո նրան ադրբեջանամետ անվանելը մակերեսային մոտեցում է։ Դրանով նրան տրվում է քաղաքական գնահատական։ Իրականում Լուկաշենկոյի քայլերն ու վճիռները քաղաքականության հետ կապ չունեն։ Լուկաշենկոն արտառոց է ու աննախադեպ։ Սա Բելարուսն է, երկիր, որը քարտեզին հայտնվեց խորհրդային միության փլուզման հետևանքով։ Արևմուտքից Եվրամիությունն է, արևելքից Ռուսաստանը։ Ի տարբերություն Հայաստանի, սա երկիր է, որը ցամաքային սահմաններ ունի ուժային երկու մեծ կենտրոնների սպառողական հսկայական շուկաների հետ, ինչը բացում է զարգանալու բացառիկ հնարավորություններ։ Բայց Լուկաշենկոին սա հետաքրքիր չէ։ Բելարուսը չի կարողացել օգտվել աշխարհագրական բնական նվերից, ստեղծել նոր որակի տնտեսություն, դառնալ աշխարհաքաղաքական հանգույց, նպատակ էլ առանձնապես երբեք չի եղել։ Верховный совет 12-го созыва на своём заседании ратифицировал Беловежские соглашения. 91 թվականն է, Բելարուսում պատմական քվեարկություն է, գերագույն խորհուրդը որոշում է ստեղծել անկախ պետություն, 263 պատգամավոր քվեարկում է կողմ, միայն մեկը դեմ, այդ միակ դեմը Ալեքսանդր Լուկաշենկոն էր։ Народный депутат Лукашенко. Уважаемые члены Верховного Совета, будучи соратником... Դուք Գորբաչովի աջակիցն էիք, բայց ծանր պային նրան ծախեցիք։ Բայց դառնալով նախագահ Լուկաշենկոյին անկախությունը սկսեց դուր գալ։ Независимость и суверенитет для меня как президента. Անկախությունն ու ինքնիշխանությունն ինձ համար սրբություն է, սրբապատկեր։ Это святое. Это икона. Նրա անսկզբունքայնությանն ու տղայական վարքին բոլորը վարժվել են, նա ինքն իրեն հակասում է անհավանական հաճախականությամբ։ Я не диктатор. Я же последний и единственный диктатор в Европе. Լուկաշենկոն միջազգային հարթակում անլրջության խորհրդանիշ է, ՍԱՄԱԿ-ի գլխավորասամբլեան է, որտեղ ելույթները հաճախ դառնում են դասագրքային։ Նախագահներին այստեղ լսում է ամբողջ աշխարհը, Լուկաշենկոին 11-ամյա որդին։ Фокусы итогового документа 5 стратегических направлений. Բայց զավեշն ամեն օր զգում են նրա հետ միջազգային պարտավորություններ կիսող երկրները, Լուկաշենկոն հապկ խորհրդում հայտարարում է, պետք է դառնալ լուրջ կազմակերպություն, որ ՆԱՏՕ-ն հաշվի նստի հապկի հետ։ Պետք է նրանց ստիպենք հարգել մեր կազմակերպությունը։ Իսկ հաջորդ նիստը երկու ամիս անց Լուկաշենկոն բոյկոտում է գովասանքներ սփռելով հապկ անդամ Հայաստանի դեմ պատերազմող երկրին։ Հապկ արդեն նախկին գլխավոր քարտուղարի դեմքը Լուկաշենկոյի հետ հանդիպման արդեն իսկ խոսում է։ Բելարուսը ստանձնում է հապկ նախագահությունը, բայց երկրի նախագահը չգիտի ինչ առաջնահերթություններ կարող է ունենալ այդ կառույցում։ Ի վաս պրոսում, чтобы нам помогли
Մենք ձեզ խնդրում ենք պատրաստել մեր նախագահության ծրագիրը, որ մի երկու ծայրակշիռ առաջարկ ունենանք։ Նույնն է Եվրասիական տնտեսական միությունում։ Լուկաշենկոն անընդհատ դժգոհում է, փնթփնթում, հայտարարում է, որ Ռուսաստանը եղբայրական երկիր է և նույն օրը Ռուսաստանին դատի է տալիս։ Տարբեր երկրների ու ապրանքների առջև նա սահմանները այնպես է բացում, որ ոչ թե աշխուժացնի Բելառուսի տնտեսությունը, այլ վնասի ԵԱՏՄ-ին, որին ի դեպ անդամակցում է։ Նա իրականացնում է քաղաքականություն առանց նպատակի, անում է քայլեր առանց հաշվարկի ու կայացնում որոշումներ ինչպես պատահի ու այսպես 23 տարի։ Полный бред и чепуха. Դավիթ Սարգսյան, Պոստֆակտում։